Մամաս շատ խելոք կիներ, առողջ դատողությամբ։ Ես համարում եմ նրա կողմից մեծ հերոսություն, որ երբ որ ես դպրոցը ավարտեցի, ինքը թույլ տվեց նրա ձայնը պապայինն էլ, բայց նրա ձայնը շատ կարևոր էր մեր ընտանիքում, թույլ տվեց, որ ես գնամ Մոսկվա սովորելու։ Այն ժամանակ տենց հեշտ ու հանգիստ չէր Մոսկվան հասնելը, արդեն մեծ պրոբլեմ էր, բայց ինքը շատ սիրելով և դողդողալով իմ վրա, մյուս կողմից գնաց այդ քայլին, որովհետև ես ուզում էի ռադիոտեխնիկայի ուղղությամբ սովորեմ, իսկ ստեղ այն ժամանակ դեռ չկար տենց բան։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում է թաքնված Հայաստան հաղորդաշարը և այսօրվա մեր ճանապարհը կտանի մեզ դեպի Օրգով գյուղ, Հերունու ազգային տիեզերական կենտրոն։ Մնացեք մեզ հետ, իսկ ես հավաստիացնում եմ, որ կլինի շատ ու շատ հետաքրքիր։ Արիս Միսակի Հերունի, Հայազգի ականավոր ֆիզիկոս, ճարտարագետ, ռադիոտեխնիկական համակարգերի, ռադիոֆիզիկայի, ռադիոտեխնիկայի, ռադիոչափումների, ռադիոաստղագիտության և ռադիոհոլոգրաֆիայի ոլորտներում։ Ավարտել է Երևանի Չկալովի անվան թիվ 30 միջնակարգ դպրոցը։ 1951 թվականին ընդունվել է Մոսկվայի էներգետիկայի ինստիտուտի ռադիոտեխնիկական ֆակուլտետը, ուսանելով 6 տարի։ 1957 թվականին ուսումն ավարտելուց հետո վերադարձել է Հայաստան և որպես ռադիոճարտարագետ աշխատանքի անցել Բյուրականի աստղադիտարանում։ Կարճ ժամանակ անց ստանձնել է ռադիոֆիզիկական կոնստրուկտորային բաժնի ղեկավարի պաշտոնը և այդ պաշտոնում աշխատել մինչև 1960 թվականը։ 1960-ից 68 թվականներին Փարիզ Հերունին Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Ռադիոֆիզիկայի և Էլեկտրոնիկայի ինստիտուտում գիտական գծով փոխտնօրեն էր, ինչպես նաև ղեկավարում էր Գերբարձր Հաճախականությունների Բաժինը։ 1968-ից 71 թվականներին աշխատել է Մոսկվայի ֆիզիկա և ռադիոտեխնիկական չափումների համամիութենական գիտահետազոտական ինստիտուտում, որպես ռադիոֆիզիկական չափումների հայկական բաժնի ղեկավար։ 1971 թվականին հիմնել և մինչի մահ ղեկավարել է Հայաստանի ռադիոֆիզիկական չափումների գիտահետազոտական ինստիտուտը, պատրաստել է 24 գիտությունների թեկնածու և 5 գիտությունների դոկտոր։ 1983 թվականին Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտում հիմնել և ղեկավարել է անտենային համակարգերի ամբիոնը, հրապարակել է շուրջ 340 գիտական աշխատություն և 3 մենագրություն։ Բյուրականի աստղադիտարանը հայտնի է աշխարհում օպտիկական աստղագիտության մեջ, բայց ռադիո աստղագիտությամբ իրանք նոր էին զբաղվում և գործիք չունեին, տելեսկոպ չունեին, եթե ինչ աստղագետ, եթե գործիք չունես։ Ուրեմն պետք էր մի հատ սկզբից լավ ռադիո տելեսկոպ ստեղծել, որ հետո ասել, թե ես
ռադիոաստղերությամբ եմ զբաղվում։ Եվ ես մտածեցի, ոնց կարելի անել նոր ձևի, ինչի, որովհետև եղած մեծ անտենաներ են ժամանակ, բոլորը ունեին մի սկզբունքով էին սարքված, դրանք պարաբոլիկ հայլիներ էին, պարաբոլիկ հայլին ունի մի ճառագայթ, մի սուր ճառագայթ, որը ուղղված է մի կետի երկնքի, եւ եթե ուզում ես հաջորդ մյուս կետին ուղես, պետք է ամբողջ ես հայլին պտտես։ Հիմա եթե փոքրիկ հայլի է, դա պրոբլեմ չի, բայց եթե ստադիոնի չափ է այդ հայլին, դա մեծ պրոբլեմ է դառնում։ Այդ պտտվելու ժամանակ ծռմռվում է կոնստրուկցիան։ Եվ այդ դեֆորմացիաները հայլու չեն թույլ տալիս, որ նա կարճ ալիքների վրա հայլի լինի եւ աշխատի։ Ես մտածեցի, ոնց կարելի անել, որ այդ չպտտվի ինքը եւ դեֆորմացիաներ չունենա մեծ հայլ։ Եվ եկա այս սխեմային, որ պետք է լինի անշարժ սֆերիկ հայլի եւ պտտվելու համար երկրորդ հային փոքր հայլի լինի, որ պտտվելով գունդի կենտրոնի շուրջը կարող է ուրեմն տարբեր տեղեր նայել։ Իդեան դա էր, բայց ռեալիզացիան տևեց մոտ 30 տարի։ Ակադեմիկոս Հերունու ղեկավարությամբ Հայաստանում ստեղծվել է անտենային ճարտարագիտության հայկական գիտական դպրոց։ Օրգովի մոդագայքում 1975 թվականից կառուցվել է Արագածի գիտական կենտրոնը, որը հանդիսանում է անտենային ճշգրիտ չափումների պոլիգոն, որտեղ տեղակայված է աշխարհի միակ ռադիոօպտիկական դիտդագարոտ 54.2.6։ Ռադիոդիտակի կիրառման բնագավառներն են տիեզերքի հետազոտությունը եւ հեռավոր տիեզերական կապը։ Օրգովի ռադիոօպտիկական աստղադիտակի կառուցման միտքը սկզբում չի ողջունվել Մոսկվայի կողմից։ Փարիզ Հերունուն ԽՍՀՄ կառավարությունն առաջարկում էր աստղադիտակը կառուցել Ղրիմում Հայաստանի փոխարեն։ Հերունին շուրջ 17 տարի պայքարեց այս գաղափարի հաստատման համար։ Աստղադիտակը սկսվեց կառուցվել 1980 թվականին։ Ընտրված վայրը չուներ էլեկտրական սնուցում և ճանապարհներ, որի պատճառով զուգահեռ կառուցվում էին նաև օժանդակ շինություններ։ 1986 թվականին աստղադիտակն արդեն պատրաստ էր, այն համարվեց գյուտ և մտցվեց ԽՍՀՄ գյուտերի գոսրեստր, Հերունու հայելային աստղադիտակ անվամբ։ Դիտակը սկսեց ժողակորցվել 1987 թվականին եւ արդեն առաջին տարում արձանագրեց գիտական հայտնագործություն։ Ու ամենաառաջի արդյունքը եղավ շատ հետաքրքիր, երբ որ ուրեմն մեզնից 250 լուսատարի հեռավորության վրա աստղերից մեկը ETA կոչվող ETA երկորյակների համաստեղության մեջ բռնկվել էր։ Եվ այդ ազդանշանը, որը տևում էր մաքսիմում իր ժամանակը 15 րոպե, 250 տարի գալիս էր դեպի երկիր, ես էլ 25 տարի թե ինչքան անտենան սարքում էի, ու առաջի օրը, որ միացրեցին, որ միատ դուրս գանք էֆիրտեր, անկին չկա, այդ սիգնալը եկավ ու գրանցեցինք։ Դրա համար ասում ենք աստծո խառն այս գործի մեջ, դա առաջի արդյունք։ Վերջիններից մեկը, ես կարամ ասեմ, ունի մեծ ֆունդամենտալ գիտական նշանակություն, վերաբերվում է տիեզերագիտությանը։ Այսօրվա կոսմոգոնիայում ընդունված տեսություն, որը կոչվում է մեծ բռնկման տեսություն։ Այս տեսությունը ընդունված է երևի 99% գիտնականների կողմից, բայց ինձ սկզբից էլ դուր չէր գալիս, բայց իմ ստեղծած անտենան ցույց տվեց, որ դա ճիշտ չի,
որ ոչ մի մեծ բռնկում չի եղել։ Աստղադիտակը գործել է նաև 90-ականներին, սակայն 2000 թվականից սկսած ֆինանսական միջոցների սղության պատճառով գործունեությունը դադարեցվեց։ Այսօր շատ կարևոր օր է Հերոնու ազգային տիեզերական կենտրոն ծրագրի համար։ Մենք կատարում ենք միաժամանակ երկու շատ կարևոր գործողություն Հերոնու ռադիոդիտակի վրա։ Առաջինը զննում ենք եւ փաստագրման միջոցով նկարների հավաքագրման վիդեոնկարահանման միջոցով հավաքում ենք տվյալներ հայլու մետաղական կառուցվածքի բոլոր հանգույցների վիճակի վերաբերյալ։ Այսինքն մենք արդյունքում կունենանք տվյալների բազա, որ ամեն երակցման հանգույց, ամեն ուրեմն կառուցվածքային հանգույց կարողանանք գնահատել մետաղի հոգնածության տեսանկյունից, մետաղի ներկավիճակի պահպանվածության տեսանկյունից, հետագա բոլոր աշխատանքների անվտանգությունը, ուրեմն ռիսկայնության նվազեցումը ապահովելու համար։ Շուրջ 10 տարի է, ինչ անշարժ է այս կառույցը, և թեպետ ես կասկածներ չունեի նրա ամրության վերաբերյալ, բայց անհրաժեշտ էր համոզվել դրանում, և այս զննման հետազոտությունը, ուսումնասիրությունը հնարավորություն կստեղծի մեզ ուրեմն վստահաբար իմանալ, թե ինչ ուրեմն հետագա վերանորոգման աշխատանքներ պետք է կատարվեն անտենայի մետաղական կոնստրուկցիայի շարժական հատվածի հետ։ Անտենայի փոքր հայլու գիզակետում ալպինիստների օգնությամբ տեղադրվեց հատուկ պատրաստված ուրեմն ճառագայթիչ, իսկ դա 4.5 գիգահերց հաճախականային տիրույթում աշխատող տպասալային անտենա է։ Գիզակետում տեղադրված ճառագայթիչը կաբելով միացված է, հիմա միացված է արդեն այս արևելան ոտքի վրա կամրջակին, տեսնում եք տղաները աշխատում են, միացնելու համար ռադիոընդունիչը։ Այսպիսով մենք այս պահին հավաքում ենք մեր ինժեներական սլենգով ասած ամբողջական տրակտ։ Ամբողջական տրակտ, որը կցույց տա մեզ, որ անտենան ընդունման ռեժիմում ի վիճակի է այս պահին աշխատել կոնկրետ հենց 4.5 գիգահերց հաճախականությամբ, որը համապատասխանում է սանտիմետրային դիրույթին, և այս նույնիսկ անշարժ վիճակում մենք այդ ռադիոընդունիչի տվյալը կգրանցենք 24 ժամ, կգրանցենք, կհավաքենք այդ տվյալը, գրանցման արդյունքը մեզ ցույց կտա պտտվող երկնքի կամ ավելի ճիշտ երկրագնդի պտույտի շնորհիվ ծիրկացնի մեր գալակտիկայի շարժումը, և ռադիո ճառագայթումը մենք կգրանցենք այդ ուրեմն ժամանակահատվածում։ Նման փորձարկումը նախաձեռնել ենք ոչ թե գիտական նպատակներով, ահա մենք կոնկրետ դիտում չէ, որ կազմակերպում ենք այս կամ այն ռադիոճառագայթման աղբյուրի տեզերքում, ուսումնասիրության խնդիր չկա, խնդիր է ապացուցել, որ անտենան շնչում է, որ այս ռադիոդիտակը, որը տեզերքի աչքն է, տեզերք ուսումնասիրելու մեր երկրագնդի աչքն է, և ունկը ի վիճակի է գործել։ Մենք փաստորեն երկարատև դադարից հետո շունչ ենք տալիս անտենային ռադիոդիտակին։
Երաժիշտ են նշել, որ վերջին տարիների աղմկահարույց հայտնագործությունների մեծամասնությունը կատարվել են հենց նման կարգի ռադիոդիտակներով։ Հայկական ռադիոդիտակը կարող է նմանատիպ միջազգային ծրագրերի շրջանակներում ֆինանսավորում ստանալ, ձեռք բերել պատշաճ ճանաչում Հայաստանը աշխարհի գիտական քարտեզի վրա ներկայացնելով որպես առաջադեմ մտքի և գերժամանակակից տեխնոլոգիաների կենտրոն։ Սա իրոք մեծ իրադարձություն է մեր ծրագրի համար, բոլորիս համար և մեր երկրի համար, հենց հիմա կարելի է արդեն հաստատել, որ այսօրվա ուսումնասիրություններից մեկի արդյունքն ունենք արդեն և այն դրական է։ Բոլորս խաչակնքվենք և խաչակնքումով օրդնությունով մեկնարկը տանք բացման այս հրաշակերտի, որպես իրապես մեր ազգային այս մեծարժեք արվեստի կամ գիտության կենտրոնը գործարկվի և ինչպես որ ժամանակին է հայտնի եղել աշխարհով մեկ, այնպես ևս իր ծիլերը վերարցակի, վերխոյանա և աշխարհով մեկ մեր գիտությունը զարգանա։ Այս ինստիտուտը, գործարանը, Արագացի գիտական կենտրոնը, Ամբիոնը, Պոլիտեխնիկում և այլն զրոյից այդ ամեն ինչը ստեղծել են։ Եվ բոլորը իմ հավաքած կադրերն են, իմ սովորացրած աշակերտներն են, հիմա հոյակապ փորձ ունեցող ռադիոինժիներներ, գիտության տեխնացուներ, դոկտորներ և ես զգացել եմ մեծ մեղավորություն, որ չեմ կարողացել այս 10 տարվա ընթացքում ապահովել մի քիչ նորմալ կյանք իրենց համար։ Չնայած այն մինիմումը կարացել եմ անեմ, որ մեծ դժվարություն ա եղել անձամբ ինձ համար, բայց առնվազն մի 500-600 հոգի ես այդ ամբողջ վատ տարիները կարողացել եմ պահեմ իմ անձնական այդ գրանտերի շնորհիվ։ Անպայման ուզում եմ Հերնու ազգային տիեզերական կենտրոն ծրագրի անունից և Հայաստանի իրավազորություն հիմնադրամի անունից իմ շնորհակալությունը հայտնել երեք այդ կազմակերպությունների, որոնք արձագանքեցին մեր ուրեմն խնդրանքին և աջակցում են մեզ այսօր։ Դա Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունն է, դա Ռեդինետ կազմակերպությունն է և NI Հայաստան, National Instruments Հայաստան կազմակերպությունը։ Իհարկե, շնորհակալությունս պետք է ասեմ նաև Delta TV կազմակերպությանը, այս ուրեմն լուսաբանումը կազմակերպելու համար, ինչպես նաև Հերունու ազգային տիեզերական կենտրոնի տեխնիկական թիմի աշխատակիցներին։ Այս աշխատիդակը լուր վգան է հայկական գիտական ուժի և զորության։ Նրա, որ հայը կարող է հասնել տիեզերքին սեպական գիտական ճանկերով։ Բարի սերունին տեսնում էր դրա մեջ ոչ միայն տիեզերքը պածահետելու միջոց, այլ նաև մարդկային մտքի և քաղաքակրթության սիմվոլ։ Այսօրվա համար այս կան։ Հաջողություն։Եթե Հայաստանում լուծվի այսօր այդ խնդիրը, կարող է մեծ նշանակություն ունենա և Հայաստանի դիրքն ու քաշնել դեպի լավը փոխվեն այդ ժամանակ և այլն։